Այս տարի մեր ամենամեծ ձեռքբերումներից էր, որ մեր ասոցիացիան դարձավ Եվրոպական գերիատրիկ բժշկության միության անդամ, որի նախագահը այսօր Երևանում է եւ հենց այս պահին ելույթ է ունենում։ Դա շատ մեծ ձեռքբերում էր մեզ համար։ Գնալով մեր ծրագրերը ավելի ընդլայնվում են, բավականին ծրագրեր արեցինք բուժքույրերի վերապատրաստման, բուժքույրերի կրթման ծրագրերով, այժմ իրականացնելու ենք խնամակալների և խնամակալների ինստիտուտի ձևավորումը։ Համաժողովի նպատակը մեկն է՝ լուսաբանել մարդկանց, նախ առաջինը, որ կա այսպիսի գիտություն, այսպիսի բժշկական ճյուղ, որը շատ կարևոր է տարեցների բուժման, վարման և հիվանդությունների կանխարգելման հարցում։ Ցավոք այսօր Հայաստանում տարեցները բուժում ստանում են ստանդարտ պրոտոկոլներով, ուղեցույցներով, որոնք նախատեսված են միջին կամ հասուն տարիքի անձանց համար։ Սակայն տարեցների դեպքում դրանք այլ են և պետք է բուժում ստանա տարեցը ըստ գերիատրիկ չափորոշիչների։ Շատիկ, որ միջազգային այդ կազմակերպությունը եկել է և ինչ կտա դա Հայաստանին։ Նախ առաջինը, որ իրենք փոխանցում են իրենց մեծ փորձը, ունենում ենք բազմաթիվ նոր կապեր, որոնց մյուս տարի կրկին կհրավիրենք մեզ մոտ, և արդեն համատեղ Եվրոպական գերիատրիկ բժշկության միության հետ համատեղ կիրականացնենք մի շարք ծրագրեր, որոնք կնպաստեն Հայաստանում գերիատրիայի զարգացմանը։ Անշուշտ բժիշկները առաջին դիրքերում են և տարեց մարդկանց մասին հոգտանելը առանձնահատուկ շնորհ, որը նաև մեզ է վերաբերում, քանի որ բոլորս ծերանում ենք։ Շնորհակալություն կազմակերպեցնում ենք փոխնախարարներին միանալու համար, բնակության հիմնադրամին սահմանագործելու համար և երիտասարդությունը մեր ապագան է, մինչդեռ անշուշտ, եթե մենք հաջողակ ենք լինելու տարեց մարդիկ, լինել ավելի մեծ տարիքի մարդիկ, դա եկեք անենք որքան հնարավոր է մեր ապագան բեղնավոր։ Մեզ համար մեծ պատիվ է այսօր ձեր ներկայությունը, մեր արտասահմանից ժամանած հյուրերի ներկայությունը, որոնք եկել են իրենց փորձը կիսելու և մեր երկրում իրենց ներդրումն ունենալու համար։ Այսօր ասացինք հոկտեմբերի 1-ը տարեցների միջազգային օրն է և բոլորիս մտքում կան բազմաթիվ շնորհավորանքներ, բայց եկեք այս անգամ շնորհավորանքների փոխարեն ուղղակի գործ անենք։ Եկեք մենք մտածենք ամեն պահ, թե ինչ կարող ենք անել, որպեսզի տարեցների կյանքի որակը փոխվի։ Հասարակությունը գնահատվում է երեխաների և տարեցներով։ Մենք շատ լավ վերաբերմունք ունենք երեխաների նկատմամբ, նաև տարեցների նկատմամբ, բայց անում ենք շատ-շատ քայլեր, հատկապես բժշկական ոլորտում, որոնք իրավունք չունենք։ Մենք շատ հաճախ դնում ենք խտրականություն տարեցին բուժելու համար, ներեցեք իհարկե ինձ առողջապահության նախարարությունը, բայց շատ հաճախ լինում են նման դեպքեր։ Իմ մեծ ցանկությունը և կարծում եմ բոլորիս ցանկությունը պետք է լինի, որ ցանկացած անհատ մեր հանրապետությունում պետք է ստանա լիարժեք բժշկական սպասարկում։ Հավանաբար անոնսի մեջ նկատել եք, որ կոնգրեսը նվիրված է իմ մայրիկի հիշատակին։ Դա ինչով էր պայմանավորված, ինչի որոշեցի հիշատակել մայրիկիս, քանի որ ծնողիս կորցնելուց հետո որոշակի բաներ ես ինքս հասկացա։ Նախ առաջինը, մենք բժիշկ ենք ու երբեք մեր մտքով չի անցնում, որ կարող է պատահել բաներ, որոնք պատահում են մեր պացիենտների հետ։ Մենք բուժում ենք միայն հիվանդին, բայց արդյոք հիվանդին պետք է միայն բուժել։ Հասկանում ենք բոլորս, որ ինչքան էլ մենք ձգտում ենք մարդու կյանքի տևողությունը երկարացնել, կյանքի տևողությունը որոշվում է լրիվ այլ տեղում, և մենք միայն կարող ենք լավացնել, բարելավել մարդու կյանքի որակը։ Նկարում պատկերված մայրիկիս մահից 5 րոպե առաջ ձեռքերը, որ հասցրեցի բռնել և նկարել, դրանից այդ պահից սկսված իմ վերաբերմունքը մի քիչ փոխվեց բժշկության, մարդկային հարաբերությունների և առհասարակ կյանքի մի շարք արժեքների հանդեպ։ Մեր առողջապահության համակարգը պետք է պատրաստված լինի ընդունելու հիվանդներին, տրամադրելու այդ ծառայությունները, բայց միաժամանակ նաև
բարձացնելու իրենց կյանքի որակ այդ ծառայությունների միջոցով։ Դեռևս տարիքների համար բժշկական ծառայությունների անհասանելիության խնդիր ունենք։ Առողջապահության նախարարությունը նախաձեռնել է համակարգ առողջության ապահովագրության համակարգի ներդրման հայեցակարգի մշակման աշխատանքները, որտեղ որ նախատեսում ենք նաև կենսաթոշակառուների համար ծառայությունների տրամադրում եւ նրանք ներառված են որպես առանձին խումբ այս ապահովագրական համակարգում։ Բնականաբար հայեցակարգը բազմաթիվ քննարկումների փուլ պետք է անցնի, ինչպես շահագրգիռ կազմակերպությունների նախարարությունների, ինչպես նաև կառավարությունում, եւ դրա հաստատվելուց հետո նույնպես երկար ճանապարհ ունենք, բայց մեր միակ նպատակը դա բնակչությանը բժշկական ծառայությունները հասանելի դարձնելն է։ Շատ կարևորում ենք տարեցների ակտիվ եւ առողջ ծերացումը, որտեղ ժողովրդական խնդիրների հետ կապված քաղաքականությունը մշակելու զուգահեռ ոչ պակաս կարևոր է տարեց մարդկանց հասարակության մեջ լիարժեք իրենց ամբողջ կյանքի ընթացքում ինքնաիրացման հնարավորություններ ընձեռնելը, եւ նաեւ իրենց փորձը, գիտելիքը ներառելը մեր երկրի, մեր պետության զարգացման գործում։ Ես մի երկու ծրագրով կուզեի ասել, թե մենք ինչ ենք նախատեսում 2024 թվականի ռազմավարության շրջանակներում։ Առաջինը, մենք հրաժարվելու ենք տարիների ընթացքում, մոտ տարիների ընթացքում հրաժարվելու ենք մեծ հաստատություններից, այն է տուն ինտերնատները, որոնք գործում են այսօր նախարարության ենթակայության ներքո տարբեր ծրագրերով, վերածելու ենք փոքր տների համայնքային, համայնք ընտանիքի տիպի 6-10 հոգանոց, որոնք գտնվելու են ուղական եւ քաղաքային համայնքներում եւ ավելի ինտեգրված են լինելու այն միջավայրում, որտեղ գտնվելու են։ Երկրորդ կարևոր ծրագիրը, որ իրականացնում ենք, դա այսպես ասած ցերեկային ակումբների գաղափարն է, որոնք լինելու են բազմազան առողջ ապրելակերպի ակումբներ, հետաքրքրությունների շրջանակով ձևավորված ակումբներ։ Մեկ այլ շատ կարևոր ծրագիրը սերունդների համերաշխության ակումբների գոյությունը, որի օրինակ կարող է հանդեսանալ, եթե գիտենք Հայաստանում հատկապես մարզերում հեռավոր խնդիր կա ուսուցիչների եւ կրթության որակի հետ կապված, այդ իսկ պատճառով մենք նախաձեռնելու ենք այսպես ասած սերունդների համերաշխության ակումբներ, որոնք թույլ են տալու տարեցներին իրենց գիտելիքը փոխանցել դասապատրաստման միջոցով կամ այլ միջոցներով ավելի փոքր տարիքի Հայաստանի անպետության քաղաքացիներին։ Այլ ուղղություն, որը շատ կարևորում ենք, դա օգնությունն է տարեց խնամող ընտանիքներին։ Մյուս տարի առաջին պիլոտը կանանք այս ուղղությամբ, որտեղ գիտենք, որ տարեց խնամող ընտանիքներում ավելի միջին կամ երիտասարդ տարիքի Հայաստանի անպետության քաղաքացիները մի քանի ճանապարհ ունեն, ամենավատ ճանապարհը դա, այսպես ասած, հանձնել տուն ինտերնատ, որպեսզի կարողանան իրենց կյանքը շարունակել, աշխատանքային կյանքը ապահովել եւ այլն։ Մյուսը, դուրս են գալիս աշխատանքային շուկայից, դուրս են գալիս միջավայրից, իրենց սոցիալացումն են թույլացնում, որտեղ տուն ունեն տարեց, որի խնամք ունի, հա, ամենօրյա, ամենժամյա ռեժիմով, եւ մենք օժանդակելու ենք այդպիսի ընտանիքների։ Մյուս տարի պիլոտը կանենք եւ արդյունքները ունենալով, ծրագիրը լավարկելով, հետագայում կշարունակենք այս ծրագիրը։ Արդեն այսօր կառավարությունում ընդունվել է եւ ազգային ժողով է ուղարկել սոցիալական բնակարաններում բնակվող տարեցների կոմունալ վճարները ամբողջությամբ հոգալու է Հայաստանի անկախության կառավարությունը, այսինքն ջուր, գազ, էլեկտրակայանը։ Մենք մեկ այլ կառավարության որոշում ենք շրջանառում, որը թույլ է տալիս բնակության վայր չունեցող, բայց աշխատող տարեցներին փոխհատուցել նաև նրանց բնակվարձի գումարը, որը կանխարգելում է այդ տարեցների մուտքը տուն ինտերնատ, իսկ տուն ինտերնատում գիտենք, որ տարեցները չեն կարող աշխատել ելնելով կարգավորումների ձևորեսական, հա, որոշակի սահմանափակումներից։